Բարև ձեզ, դուք դիտում եք Arm Comedy գյուղատնտեսական հաղորդումը։ Այսօր նույնիսկ չգիտենք որտեղից ենք սկսելու, որովհետև լուրերը սովորականից շատ են եղել ու ուտում են մեզ։ Դրա համար կթողնենք ինքնահոսի, ինքն իրան թող մի տեղից սկսվի պզալ։ Դիտենք այսօրվանի մեջ։ Բայց այդքան շատ չեն լուրերը այսօր։ Հա, գիտեմ, սուս մնա։ Նոր սկանդալ Զարուհի Փոստանջյանը ընդդեմ Բաստիլի։ Ղաչիկ Ասրյանը վերադառնում է տոն առաջին ռազմաայնասիրականում։ Շարունակվում են անկախության տոները, այս անգամ բայքերով։ Կազմավորվում է Թաթուլի սատարման ճակատ, միացեք ճակատին։ Քանի մենք նենջում ենք ավանդական կենթանու ականջում, երկրում զարգանում էր նոր լարվածություն։ Զարուհի Փոստանջյանն ընդդեմ ազգային անվտանգության։ Այո, բայց ամեն ինչ հերթով։ Նախ Փոստանջյանը ԱԺ-ում հռետորական կոչ արեց քանդել ազգային անվտանգության ծառայությունը։ Հանգիստ մարսեք ես միտքը մի քանի վայրկյան։ Սուրճ խմես։ Հա, էլի դառը առանց շաքար։ Դուք առայժմ մարսեք այդ միտքը, մարսեք։ Պետք է անցնենք ոչ միայն Մելիք Ադամյան փողոցով, պետք է անցնենք Նալբանդյան փողոցով, պետք է այնտեղ քանդենք այնտեղի Բաստիլը ներկայիս ժամանակակից ԱԱԾ, ԿԳԲ, ՆԿՎԴ։ Երեքն էլ քանդենք, հա։ Այո, երեքն էլ քանդել է առաջարկում, բայց պարզվեց միտքը դուր չեկավ շահագրգիռ կողմերից մեկին։ Ում։ Դե ում առաջարկում էր քանդել էլի։ Այդ բառը մի քիչ վտանգավոր է հաճախ ասել։ Բաստիլը։ Okay, Բաստիլը։ Ազգային ժողովի падգամավորի ելույթը ԱԱԾ-ն որակել էր սադրիչ եւ զգուշացրել, որ ցանկացած նման կոչ առավել եւս գործողություն կատարելու փորձ կկանխվի ազգային անվտանգության ծառայության տրամադրության տակ եղած բոլոր օրինական միջոցներով։ Բայց ինչու են այդքան վրթոված։ Հիմա մեր Զարուհին է ասել է, վատ մտքով չի ասել։ Դու ինչ գիտես։ Սուս մնա փորձում հարթել չես տենում։ Դե մյուս կողմից էլ շատ գեղեցիկ բան է առաջարկել տեղը կառուցել։ Պետք է այնտեղ քանդենք այնտեղի Բաստիլը ներկայիս ժամանակակից ԱԱԾ, ԿԳԲ, ՆԿՎԴ եւ պետք է մենք հիմնադրենք մեր ազատ, անկախ եւ միացյալ Հայաստանը։ Այդ մի կտոր տարածքում կառուցենք փոքր սիրուն Հայաստան, այսինքն։ Այո, համ էլ նենց չէ, որ Զարուհին հստակ կոչ է արել։ Բա։ Ես ուղակի կարծիք եմ արտահայտել։ Եսո չեմ ասում քանդելու ենք, ուղղակի կարծիք եմ արտահայտել, գուցե վերանորոգման աշխատանքներ կարելի է կատարել այդ կողմերը։ Հա, նես չի, որ ասելա պետքա քանդենք Բաստիլը ԱԱԾ-ն։ Պետք է այնտեղ քանդենք այնտեղի Բաստիլը ներկայիս ժամանակակից ԱԱԾ։ Ամար դա ուղղակի կարծիք էր, եթե ինչ-որ մեկ ասի, որ Փոստանջյանին պետքա խոհանոցից բաց չթողնել, դա հո սեքսիստական վիրավորանք չի լինի, դա ուղղակի կարծիք կլինի։ Հիմա Զարուհին չի քանդելու Բաստիլը։ Նարեկ։ Ես ուղղակի կարծիք եմ արտահայտել։ Ես ինչ իմանայի, որ իմ կարծիքը ինչ-որ մեկը լուրջ կընդունի։ Իսկ ինչպես գիտեք, կարծիքը կարծիք է ծնում եւ արդյունքում կարծում եմ, որ որպես կին եւ որպես հայ մայր լինի նաեւ համեստ։ Так, համեստ լինի, որպես մայր։ հայ մայր այդ շատ կարևոր է։ Ճիշտ է, հայ մայր, բայց ախր պարոն ՀԿ-ի падգամավոր, ախր դա կարծիք էր։ Երկրորդը պետք է չտարածի այն կարծիքը, որ ինքը ընդամենը կարծիք է արտահայտել, ես կարծում եմ, որ ինքը ընդամենը կարծիք չի արտահայտել։ Ոնց կարծիք չի արտահայտել, ախր հստակ ասել է, ես կարծում եմ, Ժորժ ջան, կարծում եմ, որ արժի մոնտաժային աշխատանքներ կատարել փոքր կենտրոնում։ Հա, իսկ ՀԿ падգամավորի կարծիքով ինչ է արտահայտել։ Ինքը ընդամենը կոչ է արել քանդելու, ավիրելու, կռվելու։ Չէ, լավ, կռվելու կոչ չկար, զուտ կարծիք էր։ Նայեք, ես կարծում եմ, որ պետք է վերցնեմ երկար խոհանոցային դանակս, մոտեցնեմ այն քո կոկորդին եւ քանի քո ուշադրությունը ուրիշ տեղ է, գրպանիցդ վերցնեմ դեմսները եւ ուտեմ։ Լավ, ինձ թվաց սպառնալիք էր, ինձ թվաց սա պետք է ասես։ Իսկ դեմսները ուտելուց հետո կտրտեմ քեզ փոքր կտորների եւ ուտացնեմ խոզերին, վայրի խոզերին։ Այդ հիմա սպառնալիք էր։ Չէ, ուղղակի կարծիք է արտահայտում։ Ես ուղղակի կարծիք եմ արտահայտել։ Այդ այնց կարծիք արտահայտենք, ջան լսենք։ Դե տեսնենք ոնց են բարիշում ես հարցում։ Այն կարծիքը չեմ կիսում իհարկե, որ Զարուհի Փոստանջյանը ժառանգություն խմբակցության վերջին բայևիկն է։ Բայց իմացաք ինչ եղավ։
Հիմա Զարուհին ժառանգության ոչ միայն վերջին բոևիկն է, այլև վերջին կիսապաշտպանը, վերջին հարձակվողը, եթե պետքա կարծիք արտահայտել, էլի վերջինը Զարուհին է։ Բանն այն է, որ ժառանգությունից հիմա շատ քիչ մարդ է մնացել ժառանգություն խմբակցությունում։ Ու երբ ասում եմ քիչ մարդ է մնացել, նկատի ունեմ մենակ Զարուհին է։ Դու հիմա կարծիք ես արտահայտում։ Չէ։ Կոչ։ Կարծիքը ՀԿ падգամավորը արտահայտեց։ Որպես մայր եւ որպես հայկին ես ընդամենը իրեն կհորդորեի, որ լինել համեստ եւ կոռեկտ։ Ահա, դե մի խոսքով կարծիքային փոխհրաձգությունը ոնց որ մարում է։ Ոնց եղավ, որ ոչ ոք չհիշեց ՀԿ-ի 7 հարկանի կարծիք արտահայտողներին, հա։ Իրոք հետաքրքիր է, որ ոչ մեկ չի հիշեց տենց դեպքեր։ Հանրապետականներից էլ կան, ականջ կտրելու, եսի բռնաբարելու կոչեր են արվում։ Ես չեմ կարծում, որ դրանք հավասար են իշխանափոխության անօրինական կոչերին։ Համեր այդ մարդիկ ուղակի կարծիք են արտահայտել։ Այո, թող փորձվեն քննադատել Առաքել Մովսիսյանին իր խոսքերի համար, այն որ ինքը ասում էր հələ իրեղեք ստեղից, հետո ասում էր կտամ եմ կամ ասում էր կտամ կանեմ, այն նման արտահայտություններ։ Նենց որ եթե լսեք, որ ինչ որ մեկը ուզում է գա ձեր շենքը քանդի, մի նեղվեք, կարող է մարդը ուղակի Կարծիք եմ արտահայտել։ Շատ հաճախ մենք չենք գնահատում այն, ինչ մեր կողքին է։ Մեր ուշադրությունը գրավում է այն, ինչ հերուներում է, ճոխ ու սնդուսափայլ։ Բայց եկեք մի պահ կանգ առնենք։ Արդյոք մենք չենք մոռանում, թե ով է այսքան տարիներ համերգներ տվել հենց Հայաստանում։ Ով է այսքան ժամանակ եղել մեր կողքին եւ ջերմ ու մեղմիկ կլկլացրել։ Ով պետք է առաջինը ստանար վաստակավոր արտիստի կոչում։ Խոսքը Թաթուլի մասին է։ Այո, Թաթուլը չունի թանկարժեք տեսահոլովակներ, չի կրում փայլուն կոստյումներ, չի լցնում մեծ համերգասրահներ, Բայց Երևանում նրա շունչն ամենուր է։ Թաթուլը երևանցի տղա է, նրան նույնպես նկարում են արագաչափերը, նա նույնպես գնում է դահկը։ Իմ ախպերս, ջան, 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 Ջան ախպերս, քեզ ղուրբան։ Եվ ոչ մի օտարամոլություն, ալո դու ես, հելո դու ես կամ happy birthday to you։ Հաջորդ տարի այս օրերին վաստակավոր արտիստի կոչումը շնորհենք Թաթուլին։ Գնահատենք այն, ինչ ունենք հայրենիքում։ 21-րդ դարն է վերջի վերջո։ Երկար, անտանելի երկար լռությունից հետո կրկին խոսեց Խաչիկ Ասրյանը, ՀՀ սպորտի եւ երիտասարդության հարցերի ռեյխսկանցլերը։ Փոխնախարարը։ Փոխնախարարը, իհարկե։ Նա խոսեց հարցերի լայն սպեկտրի շուրջ, օրինակ Արմենչիկին վաստակավոր արտիստ դարձնելու մասին։ Մի քիչ շատ չի արդեն Արմենչիկը։ Արմենչիկը, Սերգեյ, երբեք շատ չի։ Արմենչիկին շնորհվեց Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստի կոչում։ Դուք ինչպես եք վերաբերում այդ որոշմանը։ Ինձ համար միշտ էլ անթույլատրելի է եղել քննարկել հայոց նախագահի հրամանագրերը։ Անկախ բովանդակությունից։ Իհարկե։ Okay, փաստորեն Խաչիկ Ասրյանին գրանցենք Արմենչիկի այո ճամբար, հա։ Ես այդքան չէի շտապի։ Եվ ոնց կարող են կոնկրետ հրամանագրի հետ ինչ որ դուք ասում եք հիմա։ Ոնց չի կապ ունի։ Մշակութային։ Ոչ, լսի ասեմ։ Մի տեսակ արդեն անհանգիստ եմ, կարող է չլսենք մնացածը։ Դե լսի ասեմ։ Այնքանով կապ ունի, որ բացառիկ վստահություն ունեմ հանրապետության նախագահի հանդեպ։ Դա նշանակում է, որ նախագահի որոշումները քննարկելի չեն, հատկապես ինձ համար։ Ձեր ճաշակով էլ Արմենչիկը, որպես երաժիշտ, որպես կատարող։ Իհարկե ոչ, իմ ճաշակը ազգային երաժշտությունն է։ Այս հենց ռազմա հայրենասիրական այկիդո Խաչիկ Ասրյանի կողմից։ Կարելի արդյոք ենթադրել, որ Արմենչիկի երաժշտությունը պարոն Ասրյանը ազգային չի համարում ու տակը տենց չի ապարում։ Դու պատկերացնում ես Խաչիկ Ասրյանին այս երգի տակ ինքնամոռաց տժալուց։ Սենց ասեմ, ես Խաչիկ Ասրյանին ոչ մի երաժշտության տակ ինքնամոռաց տժալուց չեմ պատկերացնում։ Ինձ թվում է ինքը միշտ զգոն է։ Հա, այդ հաստատ։ Մի դեպք կա գրանցվել, երբ ինքը բարելա Բերտ, այն էլ մենակով։
Ինչի մենակով։ Որովհետև Խաչիկ Ասրյանը ոչ մեկին չի վստահում։ Բացի նախագահից։ Հա։ Խաչիկ Ասրյանը նաև դատապարտեց բռնությունները ազատամարտիկների դեմ։ Ազատամարտիկների դեմ բոլոր ծեծերը, ոչրագործությունները եւ ոչ միայն ազատամարտիկների, յուրաքանչյուր քաղաքացու դեմ նման արարքները խիստ դատապարտելի են, բայց Ախր ինչի բայց, պարոն Ասրյան, ախր շատ լավ, շատ դիպուկ ամեն ինչ ասեցիք, հիմա ինչի բայց, այդ բայցը ինչի համար։ Նարեկ ջան, դե արդեն բայցը հանել է, ուրեմն պետքա կրակի։ Բայց սիրտս մի բան վկայում է։ Պետքա նայենք Նարեկ ջան, մեր գործն էլ է դա, ոչինչ։ բայց յուրաքանչյուր արարքի մեջ պետք է գտնել յուրաքանչյուր արարքի մեղավորությունը։ Իսկ ինչու եք բացառում, որ այդ ծեծը, եթե եղել է, դա անձնական բնույթի չէ։ Անձնական բնույթի ծեծ։ Միակ թույլատրելի ծեծը Հայաստանի Հանրապետությունում։ Իդեպ Հայաստանի Հանրապետությունում ցանկացած ծեծ 1-2 վայրկյան անց շատ հեշտ դառնում է անձնական։ Նայեք, ինձ դուր չեն գալիս քո քաղաքական հայացքները։ Անասուն։ Աննասունով է։ Անասունը դու ես, դու չհամարձակվես։ Այսենց հեշտ քաղաքական բնույթի ծեծը վերածվեց անձնական բնույթի ծեծի։ Հա, չի կարելի արդարացնել ոչ մի տեսակի ծեծ։ Դե նույնիսկ եթե ոչ արիացի ես ծեծում։ Հա, Սերգեյ, նույնիսկ եթե ոչ արիացի ես ծեծում, ի՞նչ տարբերություն։ Մի խոսքով ոչ մի ծեծ չենք արդարացնում, պարոն Ասրյան։ Դուք արդարացնում եք անձնական վիրավորանքի դաշտում ծեծի ենթարկելը։ Չեմ արդարացնում։ Սա աշխարհի ամենաերկար անհարմար պաուզան է, որ ես երբևէ տեսել եմ։ Հա, տեսնում ենք, որ արդեն հասկացել եք, որ հիմա ինչ էլ ասեք վատ է լինելու, բայց մի բան ասեք։ Դուք քիչ առաջ ասում եք, որ իրավական համակարգը կայացած է Հայաստանում։ Եթե նման համակարգ ունեցող երկրում հարցերը բարձրեն այդ ձևով արդարացված կարելի համարել։ Նայած որ դեպքում։ Չէ, ոչ մի դեպքում ծեծը արդարացված չպետք է լինի։ Ծեծ, վատ, համերաշխություն, լավ։ Ոչ ամբողջ դեպքում, բայց նայած որ դեպքում։ Ո՞ր դեպք պետք է լինի, որտեղ լուծությունը լինի ձեզ համար։ Պարոն Ասրյան, սենց դեպքերում պետքա դիմել այն հայտնի հնարքին, որին ՀՀ պաշտոնյաները դիմում են դարեր շարունակ։ Ուղղակի պետքա կենտրոնանալ եւ ցրել հարցը, ինչի եք դուք ծեծողների տեղը պատասխանում, թող իրանք արդարանան, պարոն Ասրյան ջան։ Հարցրեք նրանց, ովքեր այդպես չեն ենթարկվում կամ օրենքներին չեն ենթարկվում, նրանցից հարցրեք, խեք ինձնից հարցնում։ Այո, Սենց թող գնան ծեծողներին հարցնեն։ ես ի նշան այս փոքրիկ հաղթանակի նույնիսկ կփակցնեմ իմ հայոց արծիվների կրծքանշանը։ Ես իմը տանն եմ մոռացել այսօր ուղղակի։ Դե ապրես։ Բայց դա չի նշանակում, որ չեմ բերել Խաչիկ Ասրյանի նվիրած արծիվը։ Շոպլիկ։ Բան ասեցի՞ր։ Չէ։ Օջարվող։ Լավ, կարևորը հարցը ճիշտ լուծվեց, փոխնախարարը էլ չի փորձում արդարացնել ծեծը, մնացեք մեզ հետ։ Ստե չպետք է ինչ-որ բան գրվեր հիմա։ Խնդրեք պատճառը։ Իսկ պատճառը կարող է արդարացնել միջոցները։ Ինչ։ Պատճառը կարող է արդարացնել միջոցները։ Հիմա ասենք քեզ հարց եմ տամ, դու դավաճան տականքին, եթե հանրապետության հրապարակում տեսնես, ինչ կանես։ Աշկերիս նայի ու պատասխանի։ Չէ, ախր նորից վերադարձանք այն առաջի կետին։ Հետաքրքիր է, լրագրողը նայեց պարոն Ասրյանի աչքերի մեջ։ Չես հիշում, երբ դու 3 վայրկյանից ավել նայեցիր իր աչքերի մեջ ինչ եղավ։ Չէ։ Անդամագրվեցիր հայոց արծիվներին։ Հա, ճիշտ է։ Ես քեզ ասում եմ, մեր պետությանը դավաճանած դավաճանին, դու եթե հանրապետության հրապարակում տեսնես, ինչ կանես, ասա դե։ Զանգեմ իրապահ մարմինների։ Ու վերջ։ Այս դրամատիկ նոտայով էլ ավարտենք այս թեման։ Որտեվ անկեղծ ասած տեսանյութն էլ ստեղ ավարտվում են, հենց որ պրծ։ Թող ես մեկն էս անավարտ մնա, կինոները մեկ-մեկ ոնց են, որ վերջանում է, բայց բան չի լինում ու ամեն մեկը մտածում է թե ինչ կարող է։ Էդ էլ է տարբերակ, լրիվ տարբերակ է։ Իսկ մենք շարունակում ենք տոնել Հայաստանի անկախությունը 7 օր 7 գիշեր։ Այնքան ենք տոնում, որ նույնիսկ մասնակցում ենք մոտոցիկլետային միջոցառումների։ Ավանդական մոտոմրցույթ անկախության տոնին դիտեք իմ ու մեր փոքրիկ ստաժորի ռեպորտաժը։
Եվ այսպես այսօր անկախության տոնն է սեպտեմբերի 21-ը շնորհավորում ենք նորից բոլորին եւ մենք եկել ենք բացահայտելու թե ինչու են մոտոցիկլիստները հենց այսօր վարում մոտոցիկլետներ։ բայկեր։ Եվ ինչու են պատրաստ բայկերները։ Ապրի մի վարկյան էլի մենք բացում անենք ու հետո ցավը տանեմ էլի ուղղակի sense մենք բացման բա մի վարկյան ուղղակի ամերսի։ Օրվա խորհուրդը սկսեցինք բարձել հենց մատաղից։ Մատաղ սերնդից, Արուսիկ, մատաղ սերնդից։ Լավ, օքեյ։ Ես խաղադրություն կատարի, անկապ ասացի։ Ինչ ես խաբում։ Չեմ խաբել։ Պատգամավոր ես։ Չէ։ Բա ինչ ես խաբում։ Չեմ խաբել։ Իսկ մտնոլորտը տարավ նաև մեզ։ Մարդը մեկի մեջ էլ զարթնեց մատաղը։ Մատաղ սերունդը։ Իսկ ես շարունակում էի ինքնամոռաց տոնել անկախությունը։ Ինքը չի հասկանում, ինքը անչափահաս է։ Սերգեյ։ Բայց չմոռանանք պրոֆեսիոնալ բայքերներին։ Ուր է ձեր մոտոն։ Եկեք հլը։ Ոնց նա լավն է։ Շատ լավ։ Գոհ։ Շատ գոհ։ Նոր եք առե։ Հլը մի հատ։ Երևի 4 ամիս է, հա, տենց ինքը չի սիրում այդպես ցավում է։ Այդտեղից է սիրում է։ Ինքը բան ունի, պեդալներ։ Ուրեմն սա գազն է, նա փորձեք։ Ես տեսել եմ, որ ասեցեմ։ Ջղային դեմքով։ Սա դիմացի տորմուզն է։ Իսկ դուք դաչիկներ ունեք յուղի, ձեթի։ Հա, ձեթի ունեն։ Էս ում մազի ռեզինն է։ Հրանտոյի։ Հրանտոյի մազի ռեզինն է։ Մազի ռեզինն է հրանտոյի փորձում։ Ոնց է Սերգեյ։ Ես մանից գնամ, իմ վրա մի քիչ թարս է նայում, էլի դու տես ինչ ես անում։ Ես թռա։ Չէ, ես Մարկուրին կասեմ, որ դու սենց ես անում։ Եվ սկսվեց ավարտական հայկական բայք մրցույթը։ Ինչպես եք տրամադրված։ Հայեր! Ուշ կլինեք։ Ուշ կլինեք։ Կեցե Հայաստանի անկախությունը։ Եմ լսում։ Դե վերջում բնականաբար թռանք չեմպիոնի դեմքին։ Շնորհավորում եմ։ Իսկ դուք, որպես իսկական հայ, այսօր անկախության օրը ինչքան եք պատրաստ բացել հանուն անկախության տոն։ Ամպիչապ։ Արդյոք պատրաստ ես հանուն անկախության բացել 70 կմ/ժ-ում։ Նույնիսկ 300 կմ/ժ պատրաստ եմ բացել։ Լավ, իսկ անկախության 30-ամյակը գա, 350 կմ կբացես։ Փորձ է։ 400 Ուզեմ։ Իսկ կարող եք ռուկ տալ։ Ոնց չեմ կարող։ Ինչի՞ չեք տվել։ 467 Ոչինչ ոչ քեզ 500։ գնացա։ Իրանք սպորտսմեն են, իրանցից չպետք է կաշկանդվես, պետք է 300 են ասում 400, 500, սպանեցիր, չի գա այդ օր, հասկանում ես, չի գա։ Գա։ Իսկ վերջում որոշեցինք, որ մի փոքր անհարմար կլինի դատարկ ձեռքերով հեռանալ։ Բարև ձեզ։ Ճիշտն ասած, սա իմն է, ես ասեղնագործության մրցույթի առաջին տեղը ես եմ զբաղեցրել, շնորհակալություն։ Գոբելենի մրցումները այն ծառերի հետևն է։ Ես այդ ծառի հետև մասնակցի հաղթում եմ։ Ձեր մրցանակն էլ ախր ընդեղ է, ծառի հետևը։ Արուսիկ դավեչու, վազիստեր, շուտ, վազի, միստեր բեր։ Գնացինք։ Հարգելի մոտոսիրողներ, քանի Սերգեյը գնացել է, օգտվելով առիթից դիմեմ ձեզ։ Ձեր մոտոները պարզվում է աննորմալ աղմկոտ են, սենց մեծ հսկա գրուզավիկից ավելի աղմկոտ են ձեր փոքրիկ մոտոները ու գիշերները, որ քշում եք տենց ժամը 2-ից հետո, այս կոմենքով մարդիկ զարթնում են, իսկ գիտեք ինչ ալնում, որ մարդիկ անդադ գիշերը զարթնում են, իրանց մոտ ներվային ծիկեր է սկսում, այդ մարդիկ պատրաստ են ամեն ինչի, պատրաստ են իջնել սենց մի ասենց ձկանթել, սենց ձգել, որ այդ լավ, մի խոսքով ասածս ինչ է, տենց աղմկոտ մի արեք էլի ձեր մոտոները, մենք էլ ենք մարդ։ Կամ քշեք տրասայի վրա, գնացեք դեպի Սևան Մայրուղի ու քշեք։
Ես ուղղակի Նարեկի անունից եմ խնդրում, ինքը չի կարողam գիշերները քնի արդեն մղձավանջն է, դուք որ այդքան ուժեղ անցնում եք իրանց տան մոտով, ինքը վեր է թռնում, ամեն հաղորդմանը գալիս է սենց ինչ-որ սենց բաներ է։ Արդեն ներնիցիկ էր սկսե մոտը։ Խնդրում եմ, էլի, Որպես որպես Նարեկին ասեք, որովհետև պարապմունքները ընթացել են ու ընթանալու են։ Այսքանն էր այսօր Arm Comedy-ն։ Վերջում եկեք դիտենք օրվա վիդեո բոցը։ Ցենց Արմենչիկի կոչումը։ Սա է, միայն Արմենչիկը չի, շատերն են Արմենչիկ։ Լսի, արի փակ համարից զանգենք ոստիկանություն ու ասենք, որ ռումբ կա ստուդիայում։ Հա։ Մի րոպե, բա որ իմանան, որ մենք ենք զանգել։ Կասենք, կարծիք ենք արտահայտել։ Just a jackknife. Where's all of my kid, the baby? And he keeps them out of sight. Ուզում եք դիտել Arm Comedy-ի բոլոր թողարկումները անվճար, բաժանորդ։ Մի վայրկյան ինձ թվում է միշտ էլ անվճար են դիտում, բայց հա։ Դե բանը, ամեն դեպքում բաժանորդագրվեք, որ ոչ մի թողարկում բաց չթողնեք ու միշտ առաջինը տեսնեք։ Այստեղ ցեխ մեկ ուղակի ու բաժանորդագրվում եք։